Սարգելի երկրորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վերլուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Մինչև ծրագրին անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube անալիքին, որպեսզի ստանաք ավելի որակյալ և ավելի արագ տեղեկատվություն։ Չնայած YouTube-ում վերջին օրերը եղել են բավական խափանումներ, բայց հույսով եմ, որ դուք բոլորդ կարողացել եք նայել ծրագիրը։ Ինչևէ, անցնենք այսօրվա ծրագրին։ Նախ ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ ես որոշ ժամանակ առաջ որ ասել էի, որ Ռուսաստան ունի մի քանի տարբերակ Հայաստանի մասին, այդ տարբերակներից մեկը կարծես իրականանում է։ Հիշում եք ամսինի համար ես ասում էի կապլան, որ Նիկոլը կստորագրի, կհեռացվի, հետո կամ չի ստորագրվի, մինչև այդ մի որևէ բան կձեռնարկեն, Քոչարյանի կուսակցությունը կգա կամ մեկ այլ ռուսամետ կուսակցություն։ Ուրեմն այսօր ասեմ հենց սրա մասին։ Նախ առավոտնից բոլոր թերթերի, բոլոր լրատվամիջոցներով, իհարկե բացի Նիկոլական լրատվականներից թուրքական, մնացած բոլորը ազդարարում են, որ նրանք տեղյակ են եղել, որ, այսինքն ունեն փաստաթղթեր փաստել, որ Արցախի պատերազմը վաճառվել է 5 միլիարդ դոլարով, սկզբում ասում էին Նիկոլին են տվել, հետո պարզվում է, տպում են, որ իբր 5 միլիարդի ներդրման դիմաց են տվել, մի խոսքով է, մյուսը ընդհանրապես խորն է գնում, ասում է, ես 18-ից հետո, որ նրանք գնացին արդեն Դուշանբե, արդեն պարզ էր, որ տալու էին, մյուսը ընդհանրապես անցել է էйֆորիային, որ եթե Նիկոլը ճիշտ լիներ 7-րդ մեջ, մենք կհաղթեինք Ադրբեջանին, իհարկե մենք Ադրբեջան ասելով չենք հասկանում, հենց Ադրբեջան նահանգին այսօրվա, այլ ընդհանուր 7-ը պետությանը, Ադրբեջան, Ռուսաստան, Ուկրաինա, ինչու՞ չէ նաև Վրաստան, Իսրայել, Անգլիա, Պակիստան և Թուրքիա։ Մի խոսքով, այն որ Նիկոլը Դավաճան է, դա ոչ մեկիս համար գաղտնիք չէ։ Նիկոլը Դավաճան, այո, նա վաճառել է հայ ազգը, նա վաճառել է զոհերի, հայ երիտասարդների 7000 զինվորի արյունը, մինչև այժմ էլ վաճառում է, բայց արդյոք Նիկոլը առանց այս խոսացողների արել դա։ Սա արդեն հարցի մյուս կողմն է։ Տեսեք, Սերժը հենց այնպես շահել ավեն անգամ ասեցի, որ ասես Նիկոլը Քոչյանի մարդն է։ Հիմա վարկած ենք իրարում, քանի որ զգացին, որ Նիկոլ և Սերժ տարբերակները արդեն ժողովրդի համար ընդունելի չեն, հիմա տարբերակ են վերցնում, որ Նիկոլը Սերժը և Լևոնը միասին են եղել այս պայմանագրի մեջ, Քոչյանը չկա, իսկ Քոչյանի կողմը դեմ է եղել։ Ուրեմն կրկին անգամ հիշեցնեմ, որ հարգելի լինես, բանակցությունների մեջ կամ հանձնելու մեջ դավաճանություն են արել բոլորը միասին։ Բոլորը միասին։ Այլապես նրանց տպած, որ մենք 19 գիտենք, հարց, իսկ ինչու ձայն չանեցիք հենց այդ ժամանակ։ Ինչու այդ ժամանակ 1 տարիով, 2 տարիով բոլորը տանցել եք ընդհատակ։ Այսինքն դուք տեղյակ եք, որ վաճարք է լինելու, դուք ամեն փաստաթուղթի ասում եք, գաղտնիքներ եք հրապարակում, ասուլիսներ եք անում, գիտեիք։ Հա, ձայն չէիք անում, այն էլ ձեր ունեցած լծակներով 19 թվին, որ ամբողջ հանրապետության մեջ ընդամենը 4 հոգեր Նիկոլից անցել, եթե դուք նրա հետ փայչեք, 4 հոգեր ընդամենը Նիկոլից անցել իշխանության, այսինքն դուք ձևակերպելու եք, հիմա հարցիս կպատասխանեմ, մենք Բերթում նստած ենք, արդյոք դուք Բերթում նստած եք։ Մուկու կատո եք, խանտանում 50 միլիոն տասին, 20 օր հետո դուրս էիք գալի, և վերջապես այդ Բերթ նստելը Նիկոլը իր թեթև ձեռքով, ինչպես հողերը հանձնեց, այդպես էլ ձեզ ազատագրեց Հայաստանի բյուջեի թալանից և օրինականացրեց ձեր թալանը։ Եթե մինչև այդ հույս կար, որ դատական միջոցով կարող է հետագայում կամ պետք է ձեզանից ստանան, այնպիսի վիճակ ստեղծեց, որ դուք օրինական տեղ դառաք ձեր ամբողջ ունեցվածքից, սա արդեն փաստ է։
Հիմա ինչու է սա այսպես արվում? Սա ոչ թե արվում է Հայաստանի շուկայի ներքին խաղացողների համար, ժողովուրդ ջան, ծրագրի իմաստը հենց նա է, նաև մեկը, որ մանրամասը բացատրենք դեպքերը, վերլուծենք։ Տեսեք, քանի որ Ռուսաստանը տարածաշրջանային պատերազմը տանուլ տվեց, անընդհատ հայտարարում էր, իշխում, ես ասում եմ, սա նրա ամենամեծ սխալն է, իրոք այդպես է, որ մեր ամենամեծ ձեռքբերումը Պուտինով բան դա Արցախում հաստատվելն է, շատ կարճ տևեց։ Բարյակթարների դեպքից հետո նրանք իրենց համար մշակեցին պլան B։ Եվ չի բացառվում, էլ եմ կրկնում, չի բացառվում, որ այս պլան B-ն գործարկեն մինչև ամսի 9-ը։ Տեսեք, ես տարբեր վարկածներ եմ ասել, ինչու, քանի որ ես անձամ ոչ Պուտինի օգնականն եմ, էլ եմ ասել, ոչ է Բայդենի, որ կարողանամ հաստատ տեղեկատվություն տալ։ Ես վերլուծում եմ վարկածներից մեկը, իմ ասած վարկածներից մեկը հիմա կարծես թե իրականանում է։ Պլան B, կամ ամսի 9-ին ստորագրում է բունտով Նիկոլին հեռացնում են, կամ չի ստորագրում, մինչև այդ են բունտանում հեռացնում են հրաժարական, ինչպես Լևոնը արեց, և բանակցությունները տեղափոխվում է այլ փուլ, ըստ Ռուսաստանի օգնության, որ կրկին անգամ հիմա գնա Թուրքիային կամ Ադրբեջանին, հետ բերի այն վիճակի, ոչ թե իօգուտ Հայաստանի, այլ իօգուտ իրեն։ Իսկ խորհրդային քարտեզները, որ արդեն ընդհատակ անցած Բաբայան Սամվել, խորհրդավոր Սև Կարդինալ տպում են, թե խորհրդային սահմանների Հայաստանի սահմաններից 1400 կիլոմետր է անցել Ադրբեջան, սա ճիշտ է, բայց մենք ինչ-որ բան չգիտենք, նոր ենք իմանում և այլն։ Ուրեմն հարգելիներս, ցանկացած Սև Կարդինալ, որոնք ապրում են Ռուսաստանում ու հետ են գալիս Հայաստան, ուզում են հակառուս խաղալ, մոռացեք, մոռացեք։ Բոլորը խաղում են Կրեմլի խաղը, ես ասել եմ, մեծ ու փոքր, սկսած այն ամենաչնչին Մգեր Արմենիայից, որը իր նման Հայաստանում իրեն նման ող մի 10,000 հոգուձայն կքաշի, Շրեկ Շիրինյանից, որը իր նման, կամ Բաբաջանյանին իր նման, Արամ Սարգսյան, որ Ախպոր Արյունից հետո գնացին Սերժի մոտ աշխատեցին, հիմա էլ անկապ ինչ-որ բաներ են խոսում, մանևրներ են անում և այլն, մի խոսքով ամեն մեկի չափով իրենք աշխատել են, սա փաստ է, ու աշխատում են։ Ինչու է Կրեմլը հիմա սկսում այս խաղը? Բարյակթարի պատմությունը պարզ է, ըստ որոշ տվյալների ուկրաինական, չնայած ես միշտ սպասում եմ իրական տվյալներին, քանի որ ուկրաինական տվյալները ուկրաինացի պատերազմում իրենց սպանում են շատ նման ադրբեջանցիներին, նրանց շատ հոգեհարազատ է ադրբեջանցիների վիճակը, այսինքն ջուր փագելը, ջուր թունավորելը, սուտ ասելը, ճիշտ ասելը, տակից խփելը և այլը, նրանց քաղաքականությունը պրո թուրքա ադրբեջանական ուղղություն ունի, սա պարզ է, ես միշտ ասել եմ ու էլի կկրկնեմ։ Նրանք անընդհատ ասում են, որ գրավել են ինչ-որ տարածքներ, հայտնվել են գյուղերի մեջտեղ, մոտենում են Դոնեցկին և այլն, հա Դոնեցկին մոտ են, հասկացանք, բայց ինչու է հենց այս վիճակում ռուսները սկսում այս խաղը, քանի որ բարյակթարները թուրքական Արցախից հետո ցույց տվեցին, որ ռուսական զենքը ուժեղ չէ, իսկ հայտարարված օզոն, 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 իբր Հայաստանն էլ է գնել, դեռ ոչ մեկս այդ միֆը չենք տեսել, ուր է Հայաստանի գնված օզոն անոթարչու թրջող սարքերը, չկա, ուր է ռուսական օզոն անոթարչու թրջող սարքերը, բացի մի քանի հատ գրաֆիկայից իբր Սիրիայում խփել են, չկա, եթե Ռուսաստանը իրոք ունի այդ կարգի անոթարչու թրջող սարք, հիմա պետք է բայրակթարներին հակազդեցությամբ հիմա հեջից պետք է Դոնեցկի և Խարկովի մարզերը վերացնեն, իսկ այդ պատասխանը չկա, դրա համար է, որ նրանք փակել են մանդարինը, թուրքական մանդարինը դեպի Ռուսաստան մտնող ճանապարհը։ Եվ թուրքական թերթերից մեկը շատ հիանալի հեգնանք էր գրել, ես ասում եմ, ոչ թե մենք պիտի հիմա պաշտպանենք որևէ մի կողմին, այլ ցանկացած ժամանակ մեզ շատ հաճելի է, երբ երկու կողմի հանցագործ մեր դավաճան կողմերը իրար ուտում են, ինչքան ուտեն, այնքան մեր օգուտն է, տպել են թե iPhone կուզեք, եթե չէ iPhone-ի դիմաց մանդարին, այսինքն հեգնել են ռուսներին, մենք արտադրում ենք դարաշրջանի լավագույն iPhone-ը, այսպես էին ձևակերպել բարյակթարին, իսկ մեզ հակադարձում են մանդարին չուտելով, շատ լավ է, հիանալի տեքստեր, և սրան նաև հակադարձ կարող եմ ասել, որ ռուսները իրոք ոչինչ չունեն անելու, ռուսները միայն ունեն մեկ խաղակարդ, Արցախի խաղակարտը, Հայաստանի խաղակարտը, որ փորձեն ինչ-որ տարածք ետ վերադարձնել հայերին,
որ դրանով փորձեն Հայաստանում սիրաշահեն մի փոքր այն մասան, որ միշտ ռուսամոլ է, եւ հատկապես Քոչանի թևը, որ խոսում է իբր թե սա, բայց ոչինչ չի ասում, միշտ ռուսների հետ է, գոնե մի բան վերեն, որ ապացուցվի այս թևը, թե տեսակ մենք ճիշտ ենք, տեսակ Քոչանը հերոս է։ Դեմի կբերեն, չեն բերի Սահարցի մյուս մասն է, եւ հենց այնպես չէ, որ Պուտինը նշել է, որ Հայաստանի քարտեզը, խորթային միության ժամանակվա ճշգրիտ քարտեզը 20 թվի գտնվում է Գենշտաբում։ Հարգելին ես 20 թվի ճշգրիտ քարտեզով հիշեցնենք, որ Արցախի հանրապետությունը դեռ որոշված չէ Ադրբեջանի կազմում։ Սա էլ հիշեք։ Արցախի հանրապետությունը մտել է Ադրբեջանի կազմ 1921 թվին Օզակոմի որոշումով, Կովկասյան բյուրոյի կոմունիստական 6-8 հոգու հանցագործ որոշմամբ կուսակցականները նստել են, որոշել են հողը տալ, որը համարվում է միջազգային օրենքով լրիվ անհիմն։ 8 հանցագործ կոմունիստներ նստել են որոշելու, որից դեմ են եղել մի քանի հայ եւ մի ռուս, ընդհանրապես հայերից մեկին Նազարեցյանին ահաբեկել են, նա նույնպես անցել է ռուսների կողմ։ Ստալին այս հարցն է լացել։ Այսինքն մեսիջը գնում է այնպեսին, որ մարդիկ նայում են ընդամենը 1000 քառակուսի վրա։ Ես ցավում եմ, որ կարող եմ մարդը լինել Արցախի անվտանգության խորհրդի նախագահ, հաղթանակած գեներալ հրամանատար, ես նրա ոչ մի հաղթանակի մասին կասկած չունեմ, բայց այսօրվա իրեն խաղը Նիկոլի թվում շատ կասկածել է թվում, շատ։ Եվ ընդամենը խոսել, որ Հայաստանին պետք է ավելանար 1000 քառակուսի կիլոմետր տարածք։ Իսկ Արցախը, պարոն գեներալ, անցանք հարցի մյուս կողմը, մնացածը տողնում եմ ձեզ։ Եվ այս ամբողջը արվում է մեկ բանի համար, ես տեսեք, եւ պետք եղավ Քոչարին եմ ասում ճիշտ է, եւ Սերժին, եւ Նիկոլին, եւ Բևերին, ասեմ ինչու համար։ Սա արվում է նրա համար, որպեսզի նաեւ զուգահեռ հարված է գնում ազգային մտածող մարդկանց։ Ես ոչ թե ասում եմ Բևերը լավագույնն է, բայց երբ որ մեկը բոլոր ընդհանրապես ռուսի դեմ է դուրս գալիս, մնացած բոլոր ռուսի տակ է, պետք է այդ ուժի փայլը մարել, հասկանում եք, չէ՞։ Այսինքն Բևերն է այսօր միմիայն ասում, որ ռուսը թշնամի է, մնացած բոլորը ասում են բարեկամ։ Քոչան է, Նիկոլ է, ֆլան է, ֆստան է, մանր մուններ ասում են ռուսը բարեկամ։ Հիմա միակ Բևերն է ասում բարեկամ, թշնամի, այս փայլով փորձելու են նաև նսեմացնել այն մարդկանց, որոնք ազգային են մտածում ու ասում են ռուսը թշնամի է, այդ ուժը, որ Քոչանը գա ասեն, տեսեք, մենակ ռուսը կարողացավ հարցելուց։ Սա էլ էսպես։ Մի խոսքել ասենք սրա մասին, էլի։ Ճիշտը մնում է ճիշտ, անկախ նրանից խոսածողը որ կուսակցությանից է խոսում։ Պետք է ճիշտը արժանին մատուցել։ Շարունակեմ հարցի մեկ այլ կողմ։ Տեսեք, Պակիստանի դիմաց ոտքի են ելել Վազիրիստանի անկախության մարտիկները, որոնք հայտարարել են, որ պետք է ռևանշով եւ արագ գրավող միջոցներով հասնեն Իսլամաբադ մայրաքաղաք։ Հիշեցնեմ, որ Վազիրիստանը Հայաստանի կեսի չափ մոտ, Արցախի հանրապետության չափ, ես իմիջիայլոց չեմ ընդունում ներկայիս Արցախի սահմանները, Արցախը դա Արցախի հանրապետության այն սահմաններ 12000 քառակուսի կիլոմետր, որ կար։ Նույնիսկ քիչ 7700 է գումարած Արցախի դաշտային մասը։ Այսպես ասենք, որ պարզ լինի, մոտ 20000։ Ինչևէ, Արցախի հանրապետության չափը մոտ 12000 բավական մեծ գլխացավանք էր առաջացրել Պակիստանի համար, նույնիսկ անկախության պահեր էր ձեռք բերել ինքնիշխան պետության համար, որը 2004-5 թվականին այն կարգի գլխացավանք էր, որ Պակիստանը ստիպված էր մեծ քանակությամբ զորքեր մտցնել, որ այդ փոքր նահանգը լեռնային կարողանա ծնկի բերել։ Այնտեղ էր գտնվում նաև Բեն Լադենը, որը բավական լավ կռվում էր Պակիստանի դիմաց, այդ Վազիրիստանը նաև կոչվում է ցեղային միությունների խմբավորում։ Մի խոսքով, կարողացան ծնկի բերել, բայց Վազիրիստանի, ասենք, երկրամասը մնաց Պակիստանի մեջ, բայց նրանց ազատագրական շարժումը չկորավ, նրանք ցվրվեցին։ Հիմա նորից շատ գեղեցիկ կերպով ամերիկյան, ինչու՞ չէ, նաև իրանական ուժերի միջոցով թափ են հավաքել և Պակիստանին դնում են իր տեղը, ինչու՞ բոլորս հասկանում ենք։ Ես ասել էի, որ Պակիստանի հետ զորավարժություն ունի ստուգողական, երևույթ Պարսկաստանի կողմից նրանք ստուգեցին լավ ու բաց կողմերը, եւ հենց այս
Ազատագրական շարժումն է, որը քանդելու է Պակիստանի թե վերևից, թե ներքևից, ել չասեմ Բելուչների հանրապետության, Բելուչների ազատագրական շարժումը, Բելուջիստանը, որը գրավում է Պակիստանի մոտավորապես 25%-ը եւ ամբողջ ծովափը։ Մեր եւս մի թշնամի պետք է պատժվի, բոլորը վաղ թե ուշ պատժվելու են։ Անկախ նրանից, քանի տարի հետո պատժվում են։ Մենք ունենք այսպիսի փաստեր, որ աշխարհի բոլոր կայսրությունները, որոնք փորձել են հայ ազգին վնասնալ, վաղ թե ուշ կորցանվել են։ Սկսած Օսմանյանից, ռուսականից, 100 հազարավոր նման բան դեպքեր կարող են ունենալ։ Բյուզանդիայից այսպես։ Ուրեմն, շարունակելով փաստը ասեմ, որ Չինաստանը հիմա խաղում է երկու խաղ։ Տեսեք, նա հասկացավ, որ Պակիստանին օգնելու համար նրա դիմաց դուրս են գալիս տարածաշրջանի երկրները գումարած ԱՄՆ-ը, նա հիմա մյուս հարվածը հասցնում է թուրքական կողմին։ Կոնկրետ թուրքական կողմի հանդեպ նա ռևանշիստական նույնիսկ ունի իրեն կողմից շատ հոխորտացող քաղաքականություն Սիրիայի տարածքում նոր պատերազմ սկսելու համար։ Իսկ թուրքերը ռուսական խորհրդով, ոչ ամերիկյան, փորձում են Սիրիայի տարածքում ճնշել քրդերին, որպեսզի, տեսեք, մի կողմից իբր թե Բաշարին օգնեն որևէ հող վերադարձնի, մյուս կողմից Բաշարին վախեցնեն, որ ռուսին չի ենթարկվելով կարող է թուրքը դեմը դուրս գա, հասկանում եք, չէ՞, որ Բաշարը չանցնի արևմտյան պետությունների վերահսկողության տակ, որը չի ստացվել։ Իսկ Լիբիայի դեպքերը, որ ընդհանրապես Թուրքիային արդեն հանում են, սա մի այլ թեմա է, որը շուտով կլինի ու կտեսնենք, որ Լիբիայը, ընդհանրապես Լիբիան Թուրքիային սրկեցին այդ տարածքը մտնելու իրավունքից, որը շատ կատաստրոֆիկ հարված է լինելու Թուրքիայի տնտեսության համար, կատաստրոֆիկ, չնայած հիմա էլ է հարվածը շատ մեծ։ Սա սպասենք, կտեսնենք։ Իսկ Անգլիայի եւ Հունաստանի միջև կնքված ռազմական պայմանագիրը ես ավելի շատ ոչ թե ողջունում եմ, այլ ինչ-որ վախ եմ արտահայտում, չնայած էլ եմ կրկնում, հույները մեր համար միևնույն է, նրանք Եվրոպայի վրացիներն են, միշտ կշեղքի ծանր կոմը, ես հույներին ազնվությամբ եմ ասում, ոչ քաղաքականությունը, ոչ որպես մարդ, այդքան էլ չեմ ընդդում, ճիշտ ասեմ ձեզ, Կիպրոս ուրիշ է, հույները չէ։ Ես մի բան ասեմ ու վերջացնենք, եթե հույները այդքան լավը լինեին, 74 թվին մենակ չէին թողի Կիպրոսին, որ թուրքերը նվաճեն։ Կարճ, թեման փակվեց։ Ինչու եմ նաև ասում, վաղ թե շուտ ասենք հա Թուրքիայի մի փոքր մոծակի խայթոց է անում, դա մեզ օգուտ է, ցանկացած մոծակի խայթոց, 100 մոծակի խայթոց, 1000 մոծակի խայթոց, դա տալիս է ինչ-որ արդյունք դետ, ասեմ ինչու, որտև Հունաստանը, որ խաղում է ֆրանսիական խաղը, բնականաբար հիմա Ֆրանսիան է, Անգլիան ուզում է մտնել նաև ցույց տալ, որ ինքն էլ է խաղի մեջ, բայց քանի որ Անգլիայի M6-ի ղեկավարը հատուկ ծառայությունների Թուրքիայում աշխատած Էրդողանի ընկերն է, ես սրանց բանակցությունները եւ ռազմաքաղաքական համերաշխությունը համարում եմ շատ վտանգավոր։ Ես այդպես եմ կարծում, Կերևա ցույց կտա ժամանակը ինչ անում, իմ համար դա վտանգավոր է։ Դա նույն բանն է, ոնց որ հենց հիմա Հայաստանը պայմանագիր կնքի ռազմական օգնության Իսրայելի հետ։ Անցնելով թեմային, անցնենք մի փոքր Ադրբեջան։ Նախ Ադրբեջանում ցնցությունների ֆոնի վրա իրոք շատ լավ մեսիջներ է հասել հենց ժողովրդի կողմից, թե ինչներից է պետք մեր Արցախից գրավյալ ընդհանրը այդ 3200 քառակուսի կիլոմետր տարածքի վրա 3 հատ միջազգային օդանավակայան։ Այդ գումարները գնում է պետական բյուջեից։ Սուտ է, թե կես Իսրայելն է, թե վեկեսնա, ամբողջ գումարը մնում է ընդհանրը Իսրայելի եւ Թուրքիայի կողմից աջակցությունը ընդհանրը 5-10%։ Վախենալով այս հարցից, որ ինչի համար են նախապատրաստել, նրանք պատճառաբանում են, որ ինչքան շատ օդանավակայան, այնքան շատ տուրիստ, այնքան շատ կապեր մոտիկ կլինեն Թուրքիային, Նախիջևանին։ Ուրեմն ասեմ ձեզ, հարգելիներ, չբնակեցված տարածաշրջանում միջազգային օդանավակայանը, դա մինիմումը, ոչ թե հայտարարություն է, դա մինիմումը, հիմարությունը, չբնակեցված։ Լավ, թող բնակեցվի, մաքսիմում էլի եմ կրկնելու։ Ես անձամբ խոսել եմ Բաքվի թուրքերի հետ, ովքեր ժամանակին ապրել են Արցախի գրավյալ տարածքներում։ Այդ մարդիկ արդեն տներ ունեն, գործ ունեն։ Նրանց առնվազը պիտի զենքի ուժով ստիպեն կամ գլխներին ինչ-որ բան սարքեն, որ գնան ապրեն։
Մարդիկ չեն գնալու։ Հակառակ դեպքում մարդիկ մտածում են, որ արագ կվաճառեն, կփախնեն Ռուսաստան։ Ես մարդիկ գիտեմ, որ արդեն տները վաճառել են, վարձով են մնում, որ փախնեն Թուրքիա կամ Ռուսաստան։ Սա ասել են հենց ադրբեջանցիները։ Որտեվ զորով մարդը, որ գնացել է այնտեղից փախստական ինչպես ժամանակին, հիմա արցախցիներն են գալիս ծանր ճանապարհով, տարիներով ապրելով, գնալով խոպան աշխատելով, եսիմ ինչ անելով, հասել է, տուն է դրել Բաքվում եւ այլն, ամեն ինչ ունի, հիմա պետք է ասեն դրի, հա, հաջողություն, դե հետ գնա այնտեղ։ Նորից հայի զենքի տակ։ Մարդը վախ ունի, հասկանում եք, եթե դու ցույց ես տալիս, որ ես հաղթել եմ, ուժեղ եմ, բայց այդ մարդու հիշողության մեջ միշտ էլ այն վախն է, որ հայերը հաղթել են։ Սա բնական է, ժողովուրդ ջան։ Ես չեմ ուզում սրանով ասեմ, թե մենք աշխարհի ամենահզոր ենք, չէ, վախը մարդուն միշտ ամեն ինչ ցույց է տալիս։ Նույնիսկ ես կարող եմ ասել, տեսեք, պատերազմի ժամանակ Թուրքիայի խառնվելը դեռ 15 թվականի հուշի տակ էր, որ որոշ նույնիսկ զինվորականներ փախան։ Ես զինվորի հետ չեմ, ղեկավարների հետ եմ զինվորական։ Ցավոտ է, բայց փաստ է, մենք պիտի ասենք, մենք որ ժամանակին 93-5-ին մեղրիում ենք, սամանը գնում ենք, տեղեր կային, որ մարդիկ առանց որևէ բանի ադրբեջանցիկ փախել են, ես որ ասի ինչու, տեղացի պապիկները ասին, սա Նժդեի ախն է, նրանք միշտ վախեցել են Նժդեից, ասում են Նժդեի խաթեր, մենք գիտենք, սա ինձ սերունդ է, հասկանում եք։ Սրա հետ մեկտեղ նաև ասեմ, որ Ռուսաստանը իր շանսը բաց է թողնում նաև հենց Տաջիկստանում, որտեղ չինացիները արդեն ռազմական բաս են սարքում, իհարկե պետք է բաց թողնել։ Ես ամիսներով, 4-5 ամիս արդեն ասում էի, որ պետք է հզորանան թալիբները եւ այլն, այն ժամանակ ոչ մեկ չէր նայում այս դեպքերին, հիմա արդեն պարզ երևում է, իսկ ինչու է Չինաստանը դնում այստեղ ռազմական բազան, ունի երկու արդյունք, քանի որ խաղը կարող է թալիբներին ռուսների հետ, ասենք, արճակապման ընթացքում թուրքերի ռուսների հետ ամբողջ ուժը տեղափոխվի Չինաստանի սահման, որտեղ բնականաբար եղել են ույղուրները կան եւ ժամանակին մի երկու տարով եղել է ույղուրական անկախ Թուրքեստանի Հանրապետություն Ճապոնիայի կվանտունյան զորքերի օգնությամբ, հետո չինացիք ետ գրավեցին եւ Չինաստանը միշտ վախենում է, այո, իր տարածքների հանդեպ ոտնցկությամբ։ Ցանկացած պահին կարող է իր սահմաններից ներթափանցեն եւ սկսվի այնտեղ գլխացավանք։ Ինչին է պետք։ Դրա համար նա Տաջիկստանի հետ կնքեց պայմանագիր, որ ունենա բազա։ Իսկ Ռուսաստանը ինչու դեմ չի կանգնում, որտեղ նախ Ռուսաստանը, ես ասեցի, ուներ 5000 զինվոր, ընդամենը այդ 5000 զինվորին ավելացրել 1400 զինվոր։ 6000 զինվորով կանգնել ամբողջ եւ հայտարարել, որ Տաջիկստանը կպաշտպանի հսկա աֆղանական մոտավորապես 3-400 հազարանոց, այն էլ թալիբների, որոնք դարերով պատերազմած են, ծնվածորից ավտոմատում այն տեսնում զորքի, սա ուղղակի անհնար երևույթն է եւ նվեր տված զենքերի քանակը ասեցի ընդամենը 16-70 թվի BMP, որի կեսը ասեցին տաջիկները չի աշխատում։ Այսինքն Ռուսաստանի պահեստերում որտեղ ժանգոտած ինչ-որ բան է եղել, բերել նվեր է տվել։ 17 հատ BMP-ով ինչ պիտի անեն։ Երբ որ ես հիմա նշում եմ Ամերիկայի եւ Աֆղանստանի պաշտոնական տվյալները, որով ամերիկացիները թողել են կամ նվիրել են թալիբներին, 80000 ռազմական տարբեր ձևի մեքենաներ, 2000 ինքնագնաց հրանոթներ, 200-ից ավելի ռազմական ինքնաթիռներ, 160 տանկ, մոտավորապես 1 միլիարդ փամփուշտ եւ 200-ից 300000 հրազանային զենք։ Սա միայն տպված թիվը, չտպվածը գլխի ընկեք։ Ինչի համար է տրվում 1 միլիարդ փամփուշտ, երբ որ ինքը պետք է պաշտպանի իր երկրի տարածքը, ում համար է 1 միլիարդ։ Բոլորը կուշակում ենք։ Եվ այս ամբողջ ֆոնի վրա կսպասենք ամսի 9-ին ինչ են որոշել հարգելիներս, Ռուսաստանը որ տարածքից գնալու է, սա փաստ է, Ռուսաստանը նույնիսկ արդեն ետ է գնալու Դոնեցկ Լուգանիչ մասից, էլ չեմ ասում, որ Ղրիմում կարող է լինի բուֆերային հանրապետություն, ինչպես ժամանակին Սովետ Միությունից ստեղծելուց հետո հերրավոր արևելքում, այսօրվա Պրիմորիայի Վլադիվաստոկի տարածքում գործում էր բուֆերային հանրապետություն, որը դեֆակտո ենթարկվում էր Ռուսաստանին, բայց տնտեսական եւ առևտրական ամբողջը ենթարկվում էր Ճապոնիային։ Մինչև պատերազմը։ Շատ հնարավոր, իսկ այս տեսակում Ղրիմում նա ուղղակի ունենալու է ներկայություն, իսկ ամբողջ ճանապարհները եւ այլն լինելու է ընդհանուր անկախ պետություն, որ իրենք են որոշելու ինչ անեն ճանապարհների տնտեսության հարցում։
Խոսքս ամփոփելով ուզում եմ ասեմ հարգելիները, որ ցանկացած ժամանակ կա ելք, ցանկացած հարցից միշտ կա ելք։ Մենք չպետք է հիասթափենք եւ չպետք է տրվենք մանր մանիպուլյացիաներին, այս եւ այն կուսակցության, որոնք ցանկանում են որևէ բան տպել ժողովրդից ինչ որ ձայն խլելու համար։ Ես էլ եմ ասում, եթե գիտեիք, որ Նիկոլը ծախում է ու մինչեւ այժմ ձայնը չեք անե, ուրեմն դուք հավասար մեղավոր եք։ Էլ չեմ ասում, որ դուք Ռուսաստանի շպիոնն եք, դուք եք արա այդ ամբողջը, դու ու Նիկոլը նույն թիմից էիք, բայց որ գիտեիք ու ձայն չեք անել, միայն սա էլ թեկուզ իրավաբանության մեջ բացեք, կարդացեք, դուք հանցագից եք համարվում, եթե դուք տեսնում եք հանցագործությունը, տեղյակ եք ու ձայն չեք անում, դուք նույնպես հանցագից եք։ Եվ հիմա խաղը կանոնը փոխել, որ ի օգուտ Ռուսաստանի շահերի գնա, որ սա ասեք ռուսն է ձեզ սատա, դա արդեն հարցի մյուս կողմն է։ Հասկանում եք, դրա համար փորձեք միշտ լինել տեղեկացված, փորձեք լավ վերլուծել, որպեսզի կարողանանք ազգովի դուրս գալ այս ցանր իրավիճակից։ Իհարկե ես ուրախ եմ, որ ինձ լսող հանրությունը բավական կրթված է, բավական լավ զարգացած մարդիկ են, ուղեղները լավ է աշխատում, գրառումներից էլ հասկանում եմ, տեղեկացված, կարդացած, այս մասն է տարիքը կապ չունի, որ Հայաստանին կարող է տալ կրթություն։ Ամեն մարդ եկուս իր ընտանիքում, իր ընկերոջ մոտ, ես շատ ընկերներ ունեմ, որ դա անում են հիմա, ողջունելի է, ընկերների մոտ բացահայտելով այս իրողությունները, նա կարողանում է ուղղակի մարդկանց տրամադրել, ճիշտը մարդկանց ուղեղը, ճիշտ մեկնաբանել, որ Հայաստանի համար լավ լինի, որ ամեն մի սթից մեկը չգորա, ես կտա սա թշնամի է, բոլորը վազեն նրա հետևից, ես կտա ռուսը հերոս է, բոլորը վազեն նրա հետևից, ցավոք սրտի 30 տարի այսպես էր արվում, արվել ու մինչև հիմա արվում, պետք է ժամանակը գա, որ մենք բոլորս թոթափենք այս ամբոխային մթնոլորտը, մարդիկ, որ հասկանալով են ամեն ինչ անում, դա ողջունելի է և դա կարող է ազգին միմիայն օգուտ տալ։ Այս խոսքից մի համեմատական եմ ասեմ ու ավարտեմ, փորձեք ծրագրավորողին որևէ բան ուղղակի խոսքով ասել, որ նա հավատա, չի հավատա։ Ես շատ ծանոթներ ունեմ, որոնց ուղղակի խոսքին չի հավատում, մինչև ինքը չի փորփրում, չի գտնում, իսկական հարուստեղ չի համեմատում, ձեզ պատասխան չի տալիս։ Ցանկանում եմ, որ բոլորիս ուղեղը աշխատի, ոչ թե ծրագրավորող որպես մասնակից, այլ ծրագրավորողի նման, որ ամեն ստին եւ այլն չհավատա, ինքը մանգա, ինքը գտնի, ընդհանուր վերլուծություն անի, որպեսզի կարողանա կարևորագույն պահերին, ազգային շահի կարևորագույն պահերին կատարել վճռական ճիշտ որոշում, ոչ թե գնալ ասել Նիկոլան ընտրի, որ Քոչանը չգա, կամ Քոչանին պիտի ընտրեն, որ Նիկոլը մեռնի եւ այլն։ Հասկանում եք, մաղթում եմ ձեզ բոլորիդ լավոր, առողջ եղեք, մենք միասին ենք, Հայաստանը ունենալու է լավ ապագա, կտեսնեք, սա էլ կանցնի, սրանք է կանցնեն, Հայաստանով այնպիսի բաներ են անցել, այնպիսի դեպքեր, որ սրանք ինչ են, որ չանցնեն, սրանք ինչ են, որ չանցնեն, մենք հարյուրավոր կայսրություններ ենք տեսել ու նաև մասնակցել կործանմանը, սրանք ինչ են, Բաբելոն, Ասորեստան, Էլամ, ես իմ հազարավոր կայսրություններ եմ վերացել, պարսկական մի քանի կայսրություն, հռոմեական, բյուզանդական, ռուսական, օսմանյան, մոնղոլական, լենք թեմուր, սելջուկներ, հազարավոր կայսրություններ եկել ու վերացել եմ, մենք կանք ու միշտ լինել ենք, լավ մնացեք, ստեսություն ձեզ։